կրթության մակարդակով մարդ վարչապետի կնիկը, ես ուրեմն պոստ եմ գրում սրա մասին, վարչապետի կնիկը վեկալ մոտ անում է իր էջ ախպեր։ Ասում է նայեք ինչ ասում իմ մասին։ Այն բլոգերին մի բան ասում ես, այդ բլոգերն է տանում իր էջ, ասում է նայեք ինչ ասում իմ մասին։ Հետո մի բան պատասխանում ես, այդ պատասխանն են տանում իրանց էջ, ասում են հիվանդ են արա սրանք։ Արա ես իմ համար մարդ եմ ախպեր, ես իմ վրա ոչ բեր չկա, ես Արցախը չեմ տվել, երկրի հերը չի անիծվել իմ օրոք, ես չեմ պատասխանատու այդ ամեն ինչի համար, ես կարամ ինձ թույլ տամ սենց բաներ, դեգեներատներ, դուք ոնց եք, արա, ձեր ամեն ինչը թողել մտնում նայում ով ինչ գրեց, ում ինչ արձագանքեք, ձեր ու այդ բառապաշարով արձագանքեր, այդ բառապաշարով արձագանք։ Չի կարելի, արա, որ ես կարա տես բաներ լինի։ Բոլոր նրանք, սկսած լրագրողներից, խմբագիրներից, վերջացրած իրավապահ համակարգի այն հլու հնազանդ կամակատարները, որոնք այս թեմայով որոշները մեր վրա գործ էին բացում, որոշները չարախոսում էին մեզ, քֆուր են տալի բան մը։ Կերակ, էս է, տեսակ, վերջը պետք է բացահայտ իրանք անեին, որ ջոգեիք, որ իրանք էին բերել։